Դավիթ, Վաղարշակ, Արսեն, Սեյրան, Դանիել, Նիլեն, Էրիկ, Մերի, Ռոբ, Լիաննա, Իրինա, Աննա, Արարատ, Անուն։ Ես չտա։ Ես մենք լոգ ստենքին ենք։ Ես մի քիչ մորացնում եմ։ Ես խոսքի աբարանցին ռայոն գնալուց դուր տանող, ի որ լուսամուտ բացի շուտ։ Միլան շատ դժվար է արթնանում առավոտներով, դրա պատճառով մենք իր վրա ջուր ենք գցում, բայց ինքերի չի արթնանում։ Ինձ որ Ռաֆին ու Արարատը գնալու բաներ անում։ Արարատը մի ձեներ են հանում։ Ու մի պատրաներից մեկը մատով ցույց տվեց իր վրա ու ասեց անգելա տեղերից պատտվում եմ ինքը բարձը գլխին ազիալը դեռ վրեն ժիմա անում գետնի ճաշանում կոլակ ավելացնենք որ ես լինեի դեռ նոր եմ ոչ մի բան որ թույլ է տրվեր քաղցր վերենք մեր այդ տեղերի վերևի հարկերի հետի բաները որ թույլ չի տալի մարդը գնի հանենք ամբողջությամբ որ մարդիկ իրա նման կարողան ամեն օր սպորտով զբաղվեն եւ միշտ պատրաստ լինեն կրվի համար ինձ բոլորին էլ հայելի բոլորին մեր ժոկատավարներին ընկեր Հայկուհուն ու ընկեր Սամին բոլորին Ռոբերտոին ժոկատավարներին ընկեր Հայկուհուն ընկեր Սամվելին Ինքեր Հայկուն, ինքեր Սամին։ Ճիշտն ասած, եթե ես եկել եմ Ճամբար, ես չգիտեմ, որ այդքան արա կսի արավեի, բայց երբ ես մտա մեր սենյակները եւ տեսա անկյունում կանգնած կուլերը, մի անգամից հասկացա, որ իմ սերը այդ ջրի կուլերն է։ Շնորհակալություն Սարջյուրին տալու համար։ Ես սիրում եմ ինքեր Սամային եւ ինքեր Հայկուն։ Թմի մասին մտածում եմ շատ։ Ամեն ինչ լավ է, էլի անում։ Առավոտ 7-ին երկով լողանում են։ Ոչ մի բան չունեն։ Դա ես եմ համամիտ, իրանք թերություններ ունեն, սախնավա։ Բարի են։ Կամեցող են։ Միշտ գտնում են մեր հաղթանակին, ամեն ինչ անում են մեր համար, որ մենք հաղթենք։ Իմ կարծիքով ինքը Հայկու վատ կողմն է շատ փող հավաքելը, քանի որ ինքը Հայկուին անգամ փող է հավաքել, որ այս պահին ծակով շորի մեջ է կանգնած։ Ես ինքը Հայկուի չեմ ապրում եւ չգիտեմ իր վատ կողմերը։ Ախար եք ինչ ասում։ Ինքը Սամվելը առավոտները շատ է լողանում, մի վեց ժամ։ Մեկը հոտի չի փոխվում։ Դա ամեն ինչ էլ ընկերական մոտս է գալի, կրելուն, կրվելուն, պես էլ ծանր դանել ես ինձ։ Դաժե որ 4-րդ տեղ լինես։ Ինչ ասեմ։ Ողջ չնա։ Էջ էլ լավ ասա։ Իրանց հետ ծանր բերեն։ Խորհուրդ կտամ, որ հաղթանակին շատ չնայեն, լավ ժամանակ անցկացնեն, որովհետև ժամանակը շատ արագ անցնելու։ Մյուս ճամբարականները չեն հաղթում, մյուս պատոկականները, մյուս պատոկ էլ կան ու հաղթան։